Անձասարի մոտ է գնդակը դաշտի կենտրոնում, Նովակ ասել են սկսում հերթական գրով, Զեդորֆ, նոխանցում աջ դեպի, Ֆարիասը, ավելի աջ, Զեդորֆ, գնդակ գալիս է կենտրոն, այդ չարաբաստիկ առաջին գոլը եղավ, Հայրապետ Ավագյան հիանալի արձագանքեց ուղակի Զեդորֆի փոխանցմանը և ստացվում է, որ երկու ֆուտբոլիստերը, որոնք փոխարինման են դուրս եկել, կառուցեցին այս գոլը, Հերման Ռոժիլիո Զեդորֆի փոխանցումից գլխի հիանալի արվածով Հայրապետ Ավագյանը ուղակի մխրճեց գնդակը ցանցի մեջ, 1-0, 67-րդ րոպեին և իհարկե կա շատ մեծ հսկայական ժամանակ երկրորդ գնդակ խփելու համար, հիմա մնում է շատ ճիշտ ամեն ինչ անել Գանձասարի ֆուտբոլիստերին, չշտապել, բայց չթողնել հանկարծ հակագրով, որը կարող է դառնալ ճակատագրական, Արսեն Բեգլարյանը գրեթե անգործ, Արսեն Բեգլարյանը գնդակ թողարկում է առաջ, բնականաբար ոգևորված այս հաջողությունով, Գանձասարը նետվելու է առաջ, լավ փոխանցում էր ընդհատեց, պաշտպանամ, ակտիվանում է նաև ստադիոնը, իհարկե գոլը հույս է ներշնչում, խլում է Գանձասարը, գնդակը մի փոքր երկար այս անգամ պահեցին հյուրերը գնդակը, բայց գրող միևնույն է չստացվեց, Յամադու Կեյտան լավ փոխանցում է կատարում առաջ, Կորեյամ, Ավագյան և հասցրեց, Նովակ Ասոլեն, դա կուղարկել առաջ, ավելի ուշադիր իր է պետ լինել փոխանցումների ժամանակ, Զեդոր, վատ չեր նկատել Ավագյանին, բայց ուժեղ կատարեց փոխանցումը. Հոնորից չանցնելով սեփական կիսադաշտը Ստրեյմորը գնդակը կորցնում է եզրային նետում, կարելի է, կարելի է զարգացնել հաջողությունը, ուղղակի ամեն ինչ հիմա Գանձասարի օգտին է դասավորվում, մնում է խփել ևս մեկ գնդակ, հարստում է գնդակը Ֆարիասը, անմեղ իրադրությունում ուղղակի խաբքի դիմեց և կորցրեց, Ստրեյմուրի ակագրողը շատ վտանգավոր է, ուշադիր է պետք լինել պաշտպանությունում, ավելի ուշադիր և կարողացան խլել գնդակը, ունաև ակագրոյի հնարավորություն, ձախ եզրը կարծում եմ պետք տեղափոխել այս ակագրոյի ուղղությունը, այստեղ Յամադու Կեյտան միայնակ է, նրան ոչ ոք չի նկատում և գնդակը Գանձասարը կորցնում է, խաղից դուրս վիճակում են Ստրեյմուրի երկու ֆուտբոլիստեր, նրանք արդեն դժվարությամբ են, հավատացեք, Ստրեյմուրի ֆուտբոլիստերը դժվարությամբ են քայլում, վազելու մասին խոսք անգամ չկա, և միայն պաշտպանները հերոսաբար պահում են իրենց ձեռնտուաշիվը, առայժմ պահում են, Զեդոր, չկարողացավ հասնել գնդակին, բայց եզրից Գանձասարը կնետի, երկու գնդակ է խաղադաշտում, մեկը հեռացել է պետք, Տատինցյան, փոխանցում, հեռացրին պաշտպանները, Անդրանիկ Սարգսյան, ետ փոխանցում նորից, Տատինցյանին, Կորեյա, Անդրանիկ Սարգսյան սխալվեց, չի կարելի, այսպես իհարկե չի կարելի, մրցավարը ուղղակի յուրաքանչյուր սանկումից հետո Գանձասարի ֆուտբոլիստերի կողմից սուլում է, շմորանանք, որ դեռ բավականին նա պետք է ավելացնի հիմնական ժամանակին, նշենք դարպասապայի վնասվածքը երկրորդ խաղակեսի սկզբում, իսկ Ստրեյմուրը ոչ մի փոփոխություն չի կատարել իդեպ, միայն հիմա առաջին փոփոխությունն է պատրաստում, Էդին Ասկանը,
Աշտը պատրաստում դուրս գալ Բրիան Օլսենը 18 համարի ամազգեստով։ Ինչի այստեղ մրցարարի օգնականի հետ են ճապանում Կանզասարի ֆուտբոլիստները, մասնարարապես Գորան Օբրադովիչը։ Աղթեց նորից երկրորդ հարկում, Հայրապետ Ավակյանը գնդակը մնում է Կանզասարի մոտ, Կասուլե։ Սարգսյան, այսպես դաշտի կենտրոնում տեղակայվեց Անդրանիկ Սարգսյանը և գրեթե բոլոր գրողներին մասնակցում է, Յամադու Կեյտան քիչ էր մնում կորսներ գնդակը, նորից Սարգսյան, կարելի է հասնել գնդակին, Հայրապետ Ավակյան, իսկ փոխանցում միանգամից ինչու ոչ, Կեյտա, Սարգսյան, լավ փոխանցում է, չկա խաղից դուրս վիճակ, Հարվար դարպասի գոլ 2-0, մաքուր է գոլը ցույց է տալիս մրցավարը և Կանզասարը կարողանում է խփել երկրորդ գնդակը երկրորդ քաղաքեսի 28-րդ րոպեին և դառնում է Դիեգո Լամբա Ֆարիասը, վերջապես Կանզասարը ստանում է իրեն ձեռնտու հաշիվը 2-0 և հիմա ընդհանուր հաշիվն է 3-3, դա նշանակում է, որ հաջորդ փուլ մրցակցի դաշտում խփած գնդակի շնորհիվ անցնում է Կանզասարը, այս պահի դրությամբ չշտապենք և հետևություններ կանենք հետո, հիմա փոփոխություն, Ստրեյմուրի կազմում դաշտը թողնում է Նիլս Պաուլի Դանիելսենը, նրա փոխարեն հանդիպում շարունակում է Բրիան Օլսենը, 18 համարի ամազգեստով, 2-0 Կանզասարի օգտին, և կա դեռ ժամանակ, 17 րոպե հիմնական ժամանակ, գումարած այն ինչ կավելացնի մրցավարը և հիմա ամենալավ այն է, որ Ստրեյմուրը ստիպված է լինելու շարժվել առաջ։